Վստահ եմ, բոլորս ունենք ընկեր, որ մեզնից տարիքով փոքր է։ Ես ինձ իրա հետ զգում եմ ոնց որ միայնակ մայր։ Եթե ես մի 3 տարի փոքր է, ես մտածում եմ, հեսա կքայլի, մի տեղ կխփի, կսատկի։ Այդ էլ զգացողություն ունեմ, ես իրան ուզում եմ հա պաշտպանեմ։ Վստահ եմ, մենակ ես չեմ իրան դիմում էս բառերով։ Ուճուր, ձակ, բալես։ Ու տենց մի աշխարհ բառեր ոնց կամ ես իրան հիշեցնեմ, որ ես իրենից մեծ եմ։ Բա որ այդ քյորփեն որոշում է, որ իմ մոտ պետք է սկսի բողոքել։ Ես իրան ամեն անգամ ասում եմ, ես երբ որ քո տարիքի էի, երազում էի աշխատանք գտնել, որտեղ աշխատանքային փորձ պետք չի։ Իսկ դուք հիմա կարաք ընդունվեք Imagine Live որպես լայվ խաղավար առանց աշխատանքային փորձի, մինչև 300 000 աշխատավարձ ստանաք, պլյուս եթե ուսանող եք, 100 000 էլ փոխհատուցում ստանաս։ Երբ որ ինքը ասում է, որ ինքը 2004-2005 թվական է, դա ինձ հանում է։ Իրա ներկայությունը իմ կյանքում հիշեցնում է, որ ես արդեն ծեր եմ։ Իրանց տունից հանելու համար կարաք օգտագործեք ընդամենը մի երեք տարբերակ, որը մեկին մեկ աշխատում է։ Մի հատ օրագիր հետ կբերես նայեմ գնահատականը, թե բեր։ Քեզ խելոք պահի, թե չէ կգնամ դպրոց, դասղեկիդ կասեմ, նայ քեզ ինչ եմ ասում։ Սրան նայեք։ Անկյուն։ Այդ իսկ պատճառով էդ իմ ընկերը իմ հետ չի շփվում։ Սենց նայում եմ վրենց էլ այդ մուզիկների երգն է մտնում ես միամիտ։ Էլ չգիտեմ ոնց ասեմ։ Եթե ինձ մի տարի փոքր են, ես պետք է այդ մարդու մասին հոգ տանեմ։